Միացյալ Նահանգները շատ համաձայն չլինելով հանդերձ Թուրքիայի կայլերին Սիրիայում, նաև չի ուզում լրիվ արջագատման գնալ և կարծես այդ պատճառով էլ քրդական ուժերին ինչ որ իմաստով մղեց, որպեսի հետ կաշվեն և Աֆրինի վիճակը չլինի այն, ինչ եղել է այլ քաղաքներում, որտեղ տարբեր զինյալներ սիրիական պաշտոնական ուժերին դիմադրել են և երկար ժամանակ պահել են տվյալ բնակավայրը, և այդ բնակավայրը ի վերջո համարի ամբողջությամբ ավերված է։ Աֆրինի դեպքում նման բան չեղավ, թեև Թուրքիան հիմա հոխորդում է, որ ինքը հաղթեց, բայց իրականությունը այն է, որ քրդական ուժերը որոշել են հետ քաշվել և պարտիզանական կրիվներ մղել, որպեսզի ի վերջո Թուրքիային դուրս մղեն այդ շրջանից։ Բայց հարցը նաև այն է, որ Թուրքիան հայտարարում է, որ սրանով չի վերջանալու և ընդհակառակը ինքը կշարունակի իր գործողությունները հասնելու համար մինչև Սիրիա-Իրաք սահման, հավանաբար նաև մեկ Սիրիայի կողմից էլ մտնի Իրաք, որտեղ արդեն Իրաքում էլ որոշ տարածներում թուրքական ուժերը կան, որպեսի իր հարավային սահմանի վրա ինքը անվտանգ չկա։ Սա մեկ փաստ ևս է, այսինքն Թուրքիայի ներկայությունը և Թուրքիայի ծրագրերը Սիրիայում, որ հաշվի առնելով նաև Սիրիայում ներկա այլ պետությունների զինված ուժերը, սիրիական տակնավը շատ շուտ ավարտ չի ունենալու դժբախտաբար և արդեն վաղուց վերածվել է ոչ թե ներսիրիական խնդիր, կամ մնում է ներսիրիական խնդիր, այլ վերածվել է տարածաշրջանում շահակրկրված տարբեր ուժերի ուղղակի փախման, եթե սրանից առաջ այսպես փոքր պատերազմները ներկայացության ձևով կլինեին, որ մեկ մեծ ուժը կպաշտպաներ մեկ այլ կետի վրա ուժի, հիմա ուղղակի իրենք են ներկա և այդ տարբեր ուժերի արգայությունը սիրիական հողի վրա պաստորեն նշանակում է, որ տակնապը տակավին երկար կտևի։ Հյուսային հիմնական քաղաքը, որտեղ հայեր բնակվում են, Կամիշլին է, շատ մոտ Իրաքի սահմանին, որտեղ կան տակավին հայեր, և եթե իսկապես գործողություններ հասնեն այդտեղ, նշանակում է, որ այդտեղ ամբողջ քաղաքը, իսկ ամբողջ քաղաքի հետ նաև այնտեղ բնակվող հայությունը վտանգի տակ կլինի։ Ես վստահ չեմ, որ թույլ կտան տարբեր ուժերը, լինի դա Ռուսաստան, լինի դա Միացյալ Նահանգներ, Թուրքիային, որպեսի այդ կան ծավալվի, բայց այդ տարբերակի մասին առնվազն իրենք են հայտարարում, բայց անմիջական վտանգ այր այսօր տակավին չկա այդ քաղաքին, այսինքն Կամիշլին տակավին նման անմիջական վտանգ չի սպառնում, բայց որ Թուրքիան հայտարարում է, որ դա է ծրագիրը, դա արդեն ինքնին մտավորի։ Են հագասական շահերով ուժեր կան, պետություններ կան Սիրիայում, որ ամեն պահի կարող է իրենց կեցվածքը փոխվել։ Մեկը հենց Աֆրինի պարական էր, որ Միացյալ Նահանգները որոշեց այս դեպքում ինչ-որ իմաստով թույլ տալ, բայց ասեցի, վստահ չեմ, որ թույլ կտան, որ շատ ավելի առաջ գնա։ Այսինքն այն մտահոգությունը, որ Թուրքիան ուներ արդեն հիմա երկու կողմից այսպես ասած անջատել է ընդհանուր քրդական ազդեցության տակ եղող տարածաշրջանը, չեմ կարծում, որ թույլ կտան, որ այդքան շատ մտնի Սիրիա, բայց նաև պարզ չէ, որ ինչ կլինի, որովհետև այստեղ ասեցի հակասական այնքան շահերով ուժեր կան, որ օրերի խնդիր է կարծեմ բոլորի կեցվածքի փոփոխությունները, որ ներքաղաքական խնդիրները այս ֆոնի վրա, այսինքն երբ որ տարբեր պետություններ ուղղակի ներկայ են իրենց զինված ուժերով ներկայ են, վաղահանգած կարող է պատահել, որ այդ տարբեր պետությունների զինված ուժերը իրար հետ փախում ունենան, դա նշանակում է, որ Սիրիայի ներքին խնդիրների լուծման հերթը տակավին չի ասել, որովհետև գլխավոր հարցը այս պահին կարծում եմ այն է, որ այդ պետությունները, հատկապես նրանք, ովքեր Սիրիայի պաշտոնական իշխանությունների կողմից չեն հրավիրված երգիր, այսինքն պաստորեն ներխուժել են, ինչ-որ իմաստով գրավել են, մինչև նրանք դուրս չկան, արդեն լուրջ ներքաղաքական հարցերի լուծման մասին խոսել
առնվազն հույս ունենալու հիմք չի տալիս, այսինքն կարող են խոսակցություններ լինել, տարբեր ձևաչափի ձևաչափերի քննարկումներ լինել, բայց հարցը չի կարգավորվի մինչև այդ ուժերը դուրս չկան երկրից։ Որ զինջարում, եթե իսկապես թուրքական զինված ուժերը մտնել փորձեն, դա կլինի իրաքյան պաշտոնական ուժերի և Իրաքում Քրդստանի քրդական ինքնավարության ուժերի համախմբման առիթ, ինչպես գիտեք, անցած տարի անկախության մասին հանրաքվեն բավական լարեց կացությունը, սրվեց կացությունը Իրաքի Քրդստանի իշխանությունների և պաշտոնական Բաղդադի միջև, Իրաքի Քրդստանի ուժերի ենթակա կամ վերահսկողության տակ եղող որոշ տարածներ հետ վերադարձվեցին Բաղդադի, այսինքն կենտրոնին հետ վերադարձվեցին, և հիմա առայժմ ընդհանուր առմամբ սրված են հարաբերությունները, բայց եթե հանգած Թուրքիան փորձի այդտեղ մտնել, Սինջար մտնել, կարծում եմ այդ երկու ուժերի, այսինքն Իրաքյան Քրդստանի զինված ուժերի և պաշտոնական Իրաքյան զինված ուժերի միջև համախմբման նոր առիթ կլինի, որովհետև երկուսն էլ չեմ կարծում գանտրուժեմ, որ Թուրքիան այդքան հառաչանա։ Սիրիայում գետնի վրա քրդապնակ շրջաններում քրդական զինված ուժերը համագարձիկ են, այսինքն շատ ուրիշ զինված ուժեր չկան, թեև Թուրքիան հայտարարում է, որ նաև իրենց ընդդիմադիր, այսինքն այդ քրդական ուժերին, ժողովրդային ուժերին ընդդիմադիր սիրիական դաշինքը և այդ սիրիական դաշինքի մեջ նաև կան քուրդեր, ես չեմ կարծում, որ այդքան մեծ է և աստեցիկ է նրանց ներկայությունը։ Իրական հարցը Միացյալ Նահանգների կեցվածն էր, որ ինչքան թույլ տվեց, որ Թուրքիան առաջ գնա, ինչքան խրախուսեց քուրդերին, որպեսի հետ քաշվեն, որովհետև իսկապես կացությունը հասել էր այնտեղ, որ Միացյալ Նահանգների և Թուրքիայի զինված ուժերը կարող էին հանգած իրար դիմաց դուրս գալ, և դա լրիվ նոր իրավիճակ կստեղծեր։